մի հատ ուղղակի անհամեստ բան ասեմ, երբ որ մարդը մահանում է, ի՞նչ է տեղի ունենում։ Ֆիզիկական մարմնից դուրս է գալիս հոգին։ Եթե հոգին չկա եւ առանց հոգու մարմինն ի՞նչ է։ Հարազատը անգամ չի ընդունում, տանում է, վերջը հողին է հանձնում։ Հիմա մենք ապրող մարդով սիրտը աշխատում է, ի՞նչ անենք։ Մենակ վազենք ուտելիքի, թե մտածենք, թե վայ, էս մեկը ոնց հագավ, վայ, ինչ կահույք է տունը, ինչի համար։ Եվ վերջապես ճիշտ ապրելու ձև կա։ Մենք սովորել ենք ապրելաձևի նոր, սննդակարգի նոր ձևով մոդայիկ են, աշխատում են մոդայիկ ապրել, չհաշված, որ անգամ հոգևոր պիտի գնան մկրտվեն ձևական, պետք է քող գցեն, պսակադրվեն, իսկ դրանից հետո ինչքան ժամանակ են ապրում այդ խոստումի տակ։